Հյուսիս-հարավ ճանապարհային ենթակառուցվածքային ծրագրի շրջանակներում վերակառուցված և կառուցված Աշտարակից Գյումրի 84 կիլոմետր ընդհանուր երկարությամբ ճանապարհը այս կետից մեր ծրագիր է։ Հիշեցնեմ, այս հատվածը բետոնյա հատված է, ավարտել։ Ուրեմն մեր ճանապարհը առաջին տեխնիկական ճանապարհ է։ Ունենք 4 երթևեկող Առաջին նաև ավելի բաց ճանապարհները որպես նոր ստանդարտները, բայց մեր ճանապարհը ևս բարձր ստանդարտների համապատասխան։ Արագությունը ինչքան է։ 100 կիլոմետր հաշվարկային։ 100 կիլոմետրը թույլատրում է։ Այս պահին թույլատրել 90 կիլոմետր հաշվարկային նկատառումները։ Ուզում եմ նշել, որ ճանապարհի մասով մենք ծրագրի հիմքում դրել ենք ԱՇՏՕ ստանդարտները, դրանք ամերիկյան ամենաբարձր ստանդարտներ են, որոշ տեղեր օգտագործել ենք նաև տեղի ստանդարտներ, հիմնականում միջազգային ճանապարհային ստանդարտներին են համապատասխանեցված։ Ճանապարհը ինքը իրենով որպես ենթակառուցվածք այն համալիր է, համալիր ենթակառուցվածք է, որովհետև ճանապարհը տարբեր հատվածներում ունի 19 տրանսպորտային հանգույցներ, կամուրջներ, գյուղատնտեսական տեխնիկայի անցումներ, անասնանցումներ, վերնանցումներ, կամուրջներ, այսինքն համալիր կառույց է։ Ավտոերթի Հիշում եք կառուցման ընթացքում ինչքան հողամասերի անցում է Հարավային հատվածում էլ շինարարություն եղել է քանի բան, որպեսզի մենք պլանավորենք այդ հատվածը ևս հանձնվենք շինագործման մյուս տարվա վերջ կամ 2028-ի սկիզբ կապված եղանակային Գյումրիի շրջանցիկ հետ կապված։ Մենք նախագծի հետ կապված որոշակիություն ունենք, արդեն հասնենք։ Ճանապարհի մասով կարող եմ ասել, այն եռաշերտ է, բավականին լավ տեխնիկական լուծումներ տրված, երկու շերտ են մեր հիմքերը, ավազակոպճային և կոպճային 30-27 սանտիմետր, թափից հատվածում ավելի տեսեք, ճանապարհը կամավորված։ Կներեք, հիմա Երևանից Գյումրի այս ճանապարհով քանի կիլոմետր։ Հաշվարկային ժամանակը հասնելու ինչ։ Նորմալ երթևեկության պայմաններում ժամ 20 րոպե, բայց ավելի կարճ ժամանակին հասնում, բայց Պարոն վարչապետ, լրացուցիչ այս ճանապարհի առանձնահատկություններից է նաև, որ Դաշնակցության ճանապարհը կառուցել, որովհետև մշակովի հողամասերն էին երկու հատվածներում և Այսինքն գյուղատնտեսության չեն կոչում։ Հակառակը մենք 10 հատկապես այգիներ Այս ճանապարհի երկայնքով լավ։ Ընդհանուր համարյա 30 կիլոմետր Դաշնակցության ճանապարհի Շատ լավ։ Պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ այս ճանապարհային դեպարտամենտը այս կողքով ուրեմն հուշամեդալ է ուղարկել ճանապարհի բացման առիթով։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Նաև պատմում է գրքույկում ճանապարհի մասին, երբ է սկսվել, ինչ հատվածներով։ Շատ լավ։